Երևան քաղաքում 100 դրամից 150 դրամ եք դարձրել հանրային տրանսպորտի արժեքը, մարդիկ բողոքում են տարբեր ձևերով, սկզբից ակտիվ, հետո ավելի պասիվ, եւ լավորից չի, որ չեն կարողանում այդ սակագինը վճարել։ Հիմա էլ ասում եք չեք վճարում, հետեւաբար մենք ձեզ նաեւ տուգանելու ենք չվճարելու համար։ Հուսամ մենակ տուգանքով կվերջացվի, հետո էլ մի հատ էլ նախագիծ չեք բերի, քրեական պատասխանատվության ենթարկեք կամ երկրից արտաքսեք։ Հիմա տուգանքի հարցերը հետեւյալն են, տուգանքի չափը որքան է լինելու, եւ երկրորդ կարեւոր հարցը, էս ոնց եկաք այդ եզրակացության, որ քաղաքացին փաստորեն տուգանքի մատերիալ է ամեն դեպքում։ Շնորհակալություն հարցի համար։ Անդրադառնամ տուգանքների չափին, այստեղ վարչական իրավախախտումների վերաբերյալ